Yes, I will never forget that terrible day. Ես երբեք չեմ մոռանա այդ հրեշավոր օրը։ I think it was in April 1992. Դա 1992 թվականի ապրիլին էր։ And that morning the Azeris had begun to attack this village, which had innocent civilians living there. Այդ առավոտ ադրբեջանցիները հարձակում սկսեցին գյուղի վրա, որտեղ անմեղ քաղաքացիական բնակչություն էր ապրում։ The Azeris began with shelling, and then the tanks came and the soldiers came, and while they were there they sawed off the heads of some of the villagers. Ադրբեջանցիները սկզբում հրետակոծեցին գյուղը, այնուհետև մտան տանկերն ու զինվորները, երբ մենք գնացինք, այնտեղ տեսանք բնակիչների կտրած գլուխներ։ I saw the evidence, I saw the saws, I saw the vertebrae on the ground. Ես այդ ամենը տեսել եմ սեփական աչքերով, մարդկանց մարմինների կտրատված մասեր թափված գետնին։ They burnt other people alive. I saw the burnt remains of an old woman. Նրանք նույնիսկ կենդանի մարդկանց են վառել, ես տեսել եմ վառված կնոջ մարմնի մասունքներ։ And then they looted and pillaged, took everything and burnt the homes. Այնուհետև նրանք զբաղվել են դիակապտությամբ, որից հետո թալանել են տները եւ վառել։ It was a place of Calvary, like where our Lord died. It was a place of terrible suffering and cruelty. Դա կտտանքների եւ դաշնության վայր էր, նման Գողգոթային, որտեղ, ինչպես գիտենք Աստվածաշնչից, տանջել են Հիսուսին։ But there was a big difference between the way the Azeris attacked and the way the Armenians attacked. Ադրբեջանցիների հարձակումները խիստ տարբերվում էին հայերի հարձակողական մարտերից։ Ես գիտեմ դա, որովհետև այստեղ եմ եղել պատերազմի ժամանակ։ I know, I was here in the war, that when the Armenians had to take a village where the Azeris lived, they would try to do everything to protect the civilians, to let them know in advance so the civilians could evacuate and there would be minimum loss of the lives of women and children. Երբ հայերը ստիպված էին լինում հարձակվել գյուղի վրա, որտեղ ադրբեջանցիներ էին ապրում, նրանք անում էին ամեն հնարավորը, որպեսզի խաղաղ բնակիչները չտուժեն, որպեսզի նախորոք տեղեկացնեն բնակիչներին եւ տարհանվելու հնարավորություն տան։ I was with Monty Melkonian or Ave after the Armenians took Kelbajar, and they had warned with loudspeakers before the attack, asking civilians to leave so they would not be hurt or killed. Այդպես վարվեցին Մոնթե Մելքոնյանը, Ավոն եւ մյուսները։ Քարվաճարի ռազմագործողության ժամանակ նախքան այնտեղ մտնելը հայերը բարձրախոսերով զգուշացրեցին բնակչության այն մասին, որ նրանք կարող են դուրս գալ եւ այդ կերպ փրկվել մահից։ But when the Azeris took a village, anyone they found they would kill, and usually in a very brutal way. Սակայն երբ ադրբեջանցիներն էին պաշարում գյուղը, նրանք չէին զգուշացնում եւ առանց բացառության սպանում էին յուրաքանչյուրին, ով հանդիպում էր իրենց ճանապարհին, եւ դա անում էին ամենադաժան ձևով։ But if I have time, I would just like to say that the dignity of the people of Artsakh was illustrated that terrible day at MARAGHA. Պետք է խոստովանեմ, որ այդ սարսափելի օրը Մարաղայում Արցախցի ժողովուրդը արժանապատիվ ձևով դրսևորեց իրեն։ Ես ուզում եմ պատմել ձեզ մի պատմություն հայ ժողովրդի արժանապատվության դրսևորման մի օրինակ։ I went from the village of MARAGHA to Mardaket to the hospital and met the senior nurse. Մարաղայի դեպքերից հետո ես այնտեղից գնացի Մարտակերտի հոսպիտալը եւ ծանոթացա գլխավոր բուժքրոջ հետ։ That day her son had his head sawn off and 14 of her family had been killed. Այդ օրը ադրբեջանցիները գլխատել էին նրա որդուն եւ սպանել նրա ընտանիքի 14 անդամներին։ I wept with her. There are no words for a time like that. Ես բառեր չգտա նրանց փոփելու եւ լաց եղա նրա հետ։ But when she stopped weeping, I thought it might be a comfort if she could tell the world what had happened to her family. Եվ երբ նա դադարեց լաց լինել, ես մտածեցի, որ հնարավոր է նրա համար սփոփանք լինի, եթե պատմի աշխարհին իր վշտի, իր ցավի մասին։ So I asked her if she would like me to give a message to the world, and she said yes. So I got out my notebook. Երբ ես հարցրեցի, թե կցանկանա արդյոք դիմել աշխարհի մարդկանց, նա պատասխանեց այո։ Ես հանեցի իմ տետրը։ I expected a message of anger, of bitterness. I could have understood hatred.
Եվ սպասում էի լսել մի բան, ինչը կարտահայտեր նրա չարությունը, վիշտը, ատելությունը, ես կհասկանայի նրան։ But her face changed from grief to dignity, and she just said these words. Բայց նրա դեմքը փոխվեց, վշտի արտահայտությունը փոխարինեց ներողամտությունը, եւ նա արտաբերեց միայն հետեւյալ բառերը. I am a nurse. I have worked in this hospital for a long time, and I have seen how the medicines which we brought have saved many lives and eased much pain. So all I want to say is thank you to those people who have not forgotten us in these terrible days. Ես բուժքույր եմ, ահա արդեն շատ տարիներ աշխատում եմ այս հոսպիտալում, եւ ես տեսել եմ, թե ինչպես դեղերը, որ դուք ուղարկում եք մեզ, փրկում են շատ կյանքեր եւ օգնում են թեթևացնել մարդկանց ցավն ու տառապանքները, եւ ես ընդամենն ուզում եմ երախտագիտություն հայտնել այն մարդկանց, ովքեր չեն մոռացել մեր մասին այն ահավոր օրերին։ I do not think thank you are the words that would have come to my mind on the day I had seen some of my family killed, but that is the dignity of the people of Armenia. Չեմ կարծում, թե իմ գլխում կարող են երախտիկի նման խոսքեր ծագել այն պահին, երբ իմ առջև դրված են իմ ընտանիքի անդամների դիակները, բայց դա եղել է հայ ժողովրդի հպարտության եւ արժանապատվության դրսեւորում։ But I do tell that story around the world, and it is my deep respect for the Armenian people, and I think that is one example of why so many people want to visit with me now. Իհարգանս հայ ժողովրդի ես պատմել եմ այս պատմությունը ամենտեղ, որտեղ եղել եմ, եւ կարծում եմ այս պատմությունը մեկն է այն օրինակներից, ինչի պատճառով մարդիկ աշխարհի տարբեր ծայրերից ինձ հետ գալիս են այստեղ։ It was in those days I did not bring many people with me because it was dangerous to be here. Այն օրերին ես ինձ հետ շատ մարդ չէի բերում, որովհետեւ դա անվտանգ չէր։ I did have a journalist with me, but unfortunately, in a way, he did not come to MARAGHA because he had gone to the front line to be with the soldiers. Այն այցի ժամանակ ինձ հետ լրագրող կար, բայց ցավոք նա ինձ հետ չէր Մարաղայում, նա զինվորների հետ առաջին գծում էր։ That evening, we had a meeting with the then president of Karabakh, president of the National Assembly, Otumik Churian. Նույն երեկոյան մենք հանդիպեցինք Ղարաբաղի այն ժամանակվա նախագահ եւ Գերագույն խորհրդի նախագահ Արտուր Մկրտչյանի հետ։ I tried to encourage him to tell the media about the tragedy of MARAGHA. Ես փորձել եմ նրան ներշնչել Մարաղայում տեղի ունեցած ողբերգության մասին, պատմել զանգվածային լրատվամիջոցներին։ But he said, I cannot. We Armenians find it very difficult to talk about our grief. Սակայն նա ասաց, ես չեմ կարող հայերիս համար շատ դժվար է պատմել մեր վշտի մասին։ That again is a very big difference I find between the Armenians and the Azeris. Whenever I met with the Azeris, they will shout, they will be angry, they will often express hatred. Եվ դրանում եւս ես ահռելի տարբերություն գտա հայերի եւ ադրբեջանցիների միջև։ Երբ ես հանդիպում էի ադրբեջանցիներին, նրանք գոռգոռում էին չարությամբ եւ չէին թաքցնում իրենց ատելությունը։ Դա եւս մեկ հստակ տարբերություն է ղարաբաղցիների եւ ադրբեջանցիների միջև։ But I find by contrast, the Armenians find it very difficult to speak with hate. I have not seen hate in an Armenian's eyes, and they maintain their dignity in spite of the terrible suffering you have endured. Դա զարմանալի տարբերություն է։ Հայերը չեն կարողանում խոսել իրենց վշտի մասին ատելությամբ։ Ես երբեք չեմ տեսել ատելություն հայերի աչքերում։ Նրանք պահպանել են իրենց արժանապատվությունը, անցալով իրենց պատճառված ահավոր տառապանքներին։ And that is another reason why it is a privilege to be here, and why people who come are so impressed by the spirit of the Armenian people. Ահա նաև ինչու ես ինձ համար պատիվ եմ համարում գտնվել այստեղ, եւ ինչու այստեղ ժամանող մարդկանց վրա այդքան մեծ տպավորություն է թողնում հայ ժողովրդի ոգին։ I have many photographs of that terrible day. Ես ունեմ այն դաժան օրերի նկարները։ I have some of the bodies which had, the heads had been sawn off, the bodies which had been burnt,
and one terrible picture of an old man holding the ear of his neighbour, which is all that he could find left of the person he lived next door. Ես ունեմ նկարներ, որոնց վրա պատկերված են գլխատված, անդամատված դիակներ, մարդկանց մոխրացած մասունքներ, եւ կա մի սահմռկեցուցիչ լուսանկար, որի վրա մի ծերուկ է, ձեռքում բռնած հարևանի ականջը. I think it is very important that we do not forget what happened, and I think it is important the world understands what happened to your people. Կարծում եմ դա շատ կարևոր է, որ մենք չմոռանանք կատարվածի մասին. Կարծում եմ նույնպես կարևոր է, որ աշխարհը իմանա, ինչ է իրականում կատարվել այս ժողովրդի հետ. It's one of the reasons why I'm so committed to visiting. I have come 60 times. Դա պատճառներից մեկն է, ինչու եմ ես անընդհատ գալիս. Սա իմ 60-րդ այցն է Ղարաբաղ. Because I hope and pray that the suffering of your people is somehow recognized and that they will therefore receive justice and the right to live in peace and freedom in their land. Ես աղոթել եմ եւ աղոթելու եմ, որպեսզի աշխարհը ճանաչի ձեր ժողովրդի տառապանքները եւ արդարությունը հաղթի եւ ձեր ժողովուրդը իր հողի վրա ազատ ու խաղաղ ապրելու իրավունք ստանա. And one thing that worries me, when the international community becomes involved, people make decisions for the people of Armenia and Artsakh, who were never here and who perhaps do not understand all that happened and why it is so impossible for the Armenians who live in Artsakh ever again to accept Azeri sovereignty. Իմ միակ մտահոգությունն այն է, որ միջազգային հանրությունը միջամտի եւ որոշում կայացնի հօգուտ Հայաստանում եւ Արցախում ապրող հայերի, որ միջազգային հանրությունը հասկանա իրականում ինչ է տեղի ունեցել եւ ինչու Արցախի հայ ժողովուրդը այլևս չի կարող ապրել Ադրբեջանի տիրապետության ներքո. And that is also why I bring people here, to help them to understand the history, the reality. Ահա նաեւ այդ պատճառով եմ բերել այս մարդկանց ինձ հետ Արցախ. Because I hope and pray for peace and justice for your people who have suffered so much, but with such dignity and courage. Ես հույս ունեմ եւ աղոթում եմ, որ արդարություն հաստատվի այն մարդկանց համար, ովքեր երկար պայքարել ու մեծապես տուժել են եւ չնայած դրան պահպանել են իրենց արժանապատվությունը եւ այդքան խիզախ են. And their suffering must not be forgotten. Նրանց տառապանքները չեն մոռացվի. Because when you remember the suffering, you can understand how important the achievements are of the present day as your people rebuild their beautiful land so beautifully. People who come now for the first time maybe do not know what happened 10, 15 years ago, but it is part of the achievement today that you can build beauty from the ashes of destruction. Քանզի երբ դուք հիշում եք տառապանքների մասին, դուք գիտակցում եք ձեր բերածի կարևորությունը. Ձեր ժողովուրդը վերստեղծել է ձեր հիանալի երկիրը. Մարդիկ, ովքեր գալիս են այստեղ, հնարավոր է չեն պատկերացնում ինչ է այստեղ կատարվել 10-15 տարի առաջ, բայց դա մասն է այսօրվա ձեռքբերումների, գեղեցկությունը, որ ստեղծել է քավերակներից ու մոխիրներից. I'm going to go soon.